Մարդի 10-ն է, 2027 թվականի մարդի 10-ը, ես ավտոկայան եմ, ես ցիկլի վերջինը կարահանում եսիք Երևան Կերտամ, մենք էլ երևի մի ամիս մետո կամ շարունակ եմ նկարահանումները, եթե աստված հաջող են, ճիշտ ոնց են, mit karachatsav mechas miadam avtokayan e nagarem tarener kansnin es el chi yegni ishqo zamanagin avtokayan e kar eto taral ish ish tokh padmutsan mish mna Ներսն է Ես էլ երևի կողմն է Ժամանակին երկար հաշտարածի շեկ կչես դեղ Ապը լո գերություն եսիք հեջ Ուզներ են կայնած, հետա մեր խինտի հարմավիր սպիտակ, աչին է մինչ, իլի սեպասար, ինչ է, կետի, ճաշեն, ծող, հաշեն, Մաստարա ու իտակտալ է Սվեսար Հետ պլաշատք են Կարանի ժողովորդը թող հավեսով նաև տեսնի իրանց մայլեկը Չեն եմ չի խորանամ ստեղ ավերը մի տաքսին մարդը հանակ էր է, հումոր էր է, շատ մարդիկ էր, լուրջ են ընտուներ, որ մեկ-մեկոր գխոսան, կսեն հետ ինչս է, մարդ լենագանցի մարդ է, լենագանցի հումոր էր, ու մյուս լենագանցիները չեն ասկնա, էդ լենագանց Thank you.
10 եվրոպե, մինչև մարդ հավաքվի։ Բամիկի հետ գերեն էլ իսպես ես քանդաս բամիկի տարածքն է։ Խորքերն է դիական, տոլիզի բլնոց են սարկե, տոլերի տոմիկներ են եղե, ավգիտ է, պարանին պարազ լվացք, Եվրոպաները, Ամերիկաները, ավրող մեր, հայրենակիցների համար կարելի ես ես հարմանալի երեղույթ ամեզ առանքով էլ էլի էլի որ էրտաս էլի իշկան էրտաս կերտծվի չէ մտնինք ստեղաները Եսեմ որ տխուր տեսարան էր ժողովրդյան, ոչ մի ուրախալու բան չկա ուրախանալու, ահա, ես մարդու դարու բեն է բոգվել են այլ, այդի կամին բոգ է, այդի մեկ իմ կախուն են գնի, մարդի կոնես կանալ են այն տեսնել ու իրանց դարու բեն բոգված է, Սե շիրազ է, ծանոտ շները չեն հաչում վերես, ծանոտ մարդիկ են հաչում մեզ վերա հաստատ, առաջի անգամ գը է շները տեսնին ընձի, բայց կամ հոգնել են հաճալուց, կամ կզգանով բան չեմ էլի, ոտար մարդ չեմ, անոյնակ տուն, սիրուն տուն, բայց փոքրիկ նրբություն, այսպես կարեր են ակուցված բադերի մեջ ուզարներով սիրուն հավեսով դուրը նայեք ուր դեղ կետնից երկու մետր պարձության վերա է շինությունը տեսնիկը սանատորյան էր ինչ էր սաղքանդված կայկայված Այչ սանատորյայի կոմերը նկարել եմ, ճաշարան եվ իշ է, ավտոկայան ետևի, խանութներն է նկարել, ժամանակին կերպագներ էին, մի խանութներ, ստեղ էլ ճամպակա, կարել է ամարը, կանաչ վաղթը կար, եկիչ եմ ոտով պատատեր մեբելի ծեղը Ինիս տասնը յատ
Şahinan kalabalığı. Ժամանակ ագին ստեղ կյանքի երարգը ամեն քառակուսի մետրը զբաղված էր հաջարվում է դա այսինքներ սպես այսինքներ հաջարվում է սանատորիա այսինքը հարի կողմերն էր բարածքներ կան քանդու քարաբերած նարսյակի նգար է մարդ ես մեկ է տեսար մեկ է տեսար ջերմ ծանգություն արդահայտեք ստեղ ես շինքը կնելու այստեղ աղպը թապելը խստի վարկելում է կոշիգի վերանորոգում Ինքեն եմ իշնում դեղ է նգար եմ կտորը մեմ Չանդամ նգար ենք Կանի հնար է կա Մեկ է պտի ոտով եմ նի հիս մասերը Հոստի կաժամունք շախում Միանա Ոսկեր չկան Մեկ մեկ քաղաք որկեր տան սիրում տներ են սարկած Հազանալ Ոգիս պարա որ լիկը Ստելան Ես մեր պարսկով կերնիք նորվայն Ես ճորպեն շարժի ձերած հետա պերած կարոր դարու բատ հոմիները
mama, nu mă prinde la orele. Hai, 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 să știți că este un medic general, what the fuck, să am negores. Չելի մանկա ախպեր ճանքը երեսից է դուշացանք դու չի դեմ ինչ ես էլ խում չեմ կրնա ճանքը սպացադրեմ կոնցեզի վկայակոչ եմ ասեմ մարդիկ տեսերը սպասենք ես նգարահանում դեինք դուք հինգարով պետ չեք ուզեք սպասեք Ճանապարհներ ու ճանապարհներ Այս ծառն է հետաքրքիր մնացել է Այն ցուրտում ու տարիներ ինչ են կտրել Հետաքրքիր ծառ է Մեծ հաստավում էլ դու պատկերացնեք երևի մեր Բանի բարի մասը Նայք հետա կոշիք ես Շկան է Ուրեք մետր կա Շատ սիմվոլիկ ծար է հիշողություններ երկու աշարցել աստեղ ինչ կկատարվի աշտի ուրդեղ պերեն խարմարցել է թոմիկ եմ տերե աբրել են հելի հին թոմիկ իրանց գոյությունը զատո տիա թազա շինություն սիկլ տիա մարդը սիկ չի կարող չուրա խասնել մեզի Ստոլբեկն է հին, Սովետիս մնացած Ստոլբեկ են լույսի ետեկը հիշեք Չեստեղ վարալու համար մեն ժամնել եք հիչ Ասեմ իմ մանակ բաղարանքներով պանեի ինչ է կրած Մելքոնյանի շախմատի մարզադպրոց Ժողովուր ճան, ինչ սեմ, երբ իսկանով ավարդենք մեր եսօրվա շրջայցը, մեր բոլորի հարազատ սիրված աշխարի ամենալավ քաղաքում, ինչ սեմ, լավ եղեք, ինչպես միշտ, Չայ խնեք չմերսիք, եզի լավ նայեք, մինչև հույսով եմ, որ հնարավորություն կնձերնեք, կաղնով է վրալ լենականը ձեզիք սպաս է,
să se servea ca vacnesor. Love my nutsack.